Кристаллайн, Амов Джур, Патмакан Ахпюриц. Իրենք իրենց հեռանում են։ Բայց ասել էի քաղաքականներից մարդիկ կան, որոնց հետ ջերմ հարաբերությունների մեջ եմ եղել, հիմա այլևս այդպես։ Իրենք իրենց հեռացրել են, այո, որովհետև հաշուշտ որ, որովհետև հայրենիքի միջոցով ենք մենք ծանոթացել, չէ՞, ոչ թե պարզապես քայլում ենք, բարև տվեցինք, ծանոթացանք։ Պաճառն ի՞նչ է եղել մեր այդ օղակը, ի՞նչն է եղել, իմ ճանապարհի պաճառն ի՞նչն է եղել։ Երբ մարդը քարվաճառը թանակով հանձնում է ու ինքը ամբողջ կյանքը քարվաճառում, օգտվել է քարվաճառից, ապրել է քարվաճառում, գործել է քարվաճառում, հսկայական տնտեսություններ է ունեցել, այդ թանակով հանձնելուց հետո մի ծպտուն չի անում, ի՞նչ է նշանակում դա, չգիտեմ ով, ով է դա։ Վաղվա համար ի՞նչ պլաններ կան սկսած։ Վաղը մենք ցերեկ ամբողջ հանդիպումներ ունենք տարբեր խմբերի հետ, շատ ընտիր խմբերի հետ, շատ հզոր գործարար, հզոր խմբեր, գործարարել են, մյուսներ են, ամեն ինչ ընտիր։ Տաշկերտի Սամվելը Հայաստանում է, Սամվել Կարապետյանը հանդիպում ունեցել է քեզ ընթացքում։ Չէ, բայց ասում է, որ երկար օրերով անհրաժեշտ եղավ կհանդիպենք։ Բայց դուք ուրիշի մասին հարցեր ինչ եք ինձ տալիս, տարօրինակ ժողովուրդ եք դուք։ Ի վերջո այդ հանդիպումների շրջանակի մեջ հասկանանք, կան մարդիկ, որոնք կարող են որոշիչ դառնալ։ Ուրեմն առաջին հանդիպումը տեղի ունենալու Գագիկ Մելքոնյանի հետ։ Գործարար թիկունքի պետ, որը ահագին ավերածություններ է գործել բանակում, պետք է պատասխան տա դրա համար։ Երեկոյան երիտասարդների հետ։ Ձեզ գրել էին, որ դժգոհում ենք, ժամը շատ ուշ է եւ մենք մարզերից չենք կարող գալ։ Մարզերում պլանավորվում է հատկապես երիտասարդների թիրախային հանդիպում։ Հիմա այս շաբաթը ամփոփելով հաջորդ շաբաթ երկու շաբթի օրվանից տարբեր նախ մեր կալանավորված ընկերների ընտանիքներին պիտի այցելեմ։ Իսկ կալանավայր, բուն կալանավայր։ Չեն թողնում կալանավայր, հիմա չեմ։ Դիմել եք։ Չեմ էլ դիմել, դիմեմ, որ մերժեն, ինչ անեմ։ Արդեն ժամանակին, երբ կալանքի տակ գտնվող մարդիկ կային, Բերտի քաղաքապետը, Գրիգորի Խաչատուրը եւ այլ մարդիկ, չեն թույլ չեն տվել։ Հիմա պիտի թողնեն։ Չին փոխարեն չէ, մենք բանտային ծառայություն ունենք, իրենք այցելել են, այո։ Իշխանությունն ասում են, որ մարզային այցելություններ եք անում, դիրքավորվում եք 2026-ի ընտրությունների համար, այդպես է։ Մեղք։ Տեսնում եք, երբ որ մարդիկ ուրիշի փոխարեն եզրակացությունը, ենթադրությունը ինչ զավեշտի մեջ են հայտնվում։ 26-ը ուշ է։ 26-ին Հայաստան կմնա այս տեմպերով։ Մեղք են իրենք ուղղակի, կամ անկեղծ, հետո գնում եմ տուն, ասում եմ տուն, ուր որ գնում եմ։ Ձեր տան հետ կապված է լիքը խոսակցություններ։ Հա, ինչ է։ Շրջանառում է, որ Բաղրամյանի վրա տուն էիք վարձել, ազգային ժողովի ամբիոներ բարձրացել այդ հարցը, այդտեղ Անդրանիկ Քոչարյանն ասում էր, որ դուք իր հարևանն եք։ Ցուցարարները դրսում են քննում տանը։ Դուք փափուկ կյանքի սովոր եք։ Ցուցարարներ, ովքեր են վրանների տակ քնել։ Ովքեր են վրանների մոտ մնացել, լավ։ Դուք ինձ գիշերը տեսել եք այնտեղ, թե ոչ։ Գիշերները մինչև լույս առավոտվա։ Հլը մի րոպե, մի րոպե։ Ասումա ոչ։ Չի սկապես։ Հիմա բանի երեսի համար չեմ ասում։ Ես մինչև առավոտվա վաղ ժամերը մնացել եմ փողոցում, վերջում էլ աղոթք ենք արել միասին, գնացել եմ հագուստներս փոխել եմ, լվացվել եմ, այո, մի հատ փոքրիկ տուն կար, սենյակ, լվացվել եմ, լողացել եմ, իրենց նման անլվա չեմ ուզեցել լինել ամբողջ կյանքս, եւ անկենսագիր, եւ եկել եմ հետ ժամերով փողոցում։ Դուք էլ եք տեսել երևի, եթե տեսել եք, չգիտեմ, ABC-ն նկարում էր, հա, ամբողջ գիշեր առավոտները հատկապես չէր թողնում։ Չէ, տունը Երանի գայթը, տուն եկել են, մարդիկ եկել են, հանդիպումներ են ունեցել։ Փափուկ կյանքի սովորը։ Մարությանը ղիղ էր ներվել, որ իր հետ հյուրանոցում է հանդիպել, բայց սրսափելի։ Այդ ժամանակ հյուրանոցում էինք մնում։ Այդ շրջանին հյուրանոցն էր, հետո։
Հա, թե չէ դուք, չէ վրանի տակ ենք մարդկանց այդ հանդիպել։ Այնը քաղաքական կուսակցություններ, բան եւ այլն, տարբեր հանդիպումներ, դե վրանի տակ էլ գալիս լսում են բոլոր տեղերից։ Օպերները փառք Աստծո։ Քանի օպեր ենք դիմակազերծել։ Գալիս լսում են կողքերը տան, էմպաթի տակ։ Երբ ասում են ի՞նչ է, կամ ասում են ձեր անվտանգություն ենք պահում։ Մենք ընտանիքով ձեր հետ ենք, լրիվ։ Ձեր անվտանգությունն ենք ուզում։ Ինձ ի՞նչ անվտանգության խնդիր ունեմ, որ օգակ։ Բայց ի՞նչ էր սպառվում ձեր անվտանգության հետ։ Չգիտեմ։ Չեմ իմանում։ Դե պիտի մի բան ասեմ, բայց գնանք երեքը ուշանում ենք։ Այնտեղ մեծ հա, վերջին հարցը, գախնալ է ստանդերտ կողմ ինչ-որ նորություն կա։ Չէ։ Մենակ գիտեմ, որ հոգեկան տարապանք է պատճառվել ինձ։ Իսկապես պատճառվել է, բայց մարդկայինորեն եմ ասում, դուք ինձ չեք ճանաչում, չգիտեք, ոչ իմ հույզերը գիտեք, ոչ ապրումները գիտեք, ոչ մեկն էլ չգիտեք։ Չէ, ես շատ եմ սիրում իրենց, անկեղ շատ ընտիր ընտանիք են, հեղինեն էլ վատ աղջիկ չի, բայց ինքը ես նույնիսկ չեմ էլ պատկերացնում, մինչև հիմա էլ չեմ հավատում, որ ինքն է եղել։ Ես գործով առերեսում բան ոչինչ չի կատարում։